Հոսթարակելի առաջին Թուղթը Տիմոթեոսին երկրորդ գլխի 8-ից երրորդ գլխի 13 համարներ։ Ուզում եմ որ տղամարդիկ աղոթեն ամենտեղ սրբ ձեռքեր բարձրացնել դեպի վեր, առանց բարգուքյան եւ երկմտության, նույնպես եւ կանայք, համես ձեռքերով ակնածությամբ եւ արգեշտությամբ ող զարթարվեն։ Ոչ թե մարգարտով ამდելուզված ոսկեա հյուսքերով կամ փչնազարդ զգեստերով, այլ բարի գործերով, ինչպես վայելել է Աստվածապաշտությունը հանձնարաց կանանց։ Կին Արարածը <th>ուսանի լռությամբ, կատարյալ հնազանդությամբ, եւ ես ցույց չեմ տալիս, որ կին Արարածը ուսությանի կամ эл խոսքով իշխի դรรมարդու վրա, այլ թող լուր մնա։ Գովετε վ նախ Ադամը ստեղծրեց եւ եվ ապա Եվան եւ եվ Ադամը չխափեց այլ Կինը խափեց եւ հանցանք գործեց։ Բայց դապիա բրի որթե ծնության համար եթե պարկեշտության մնահավատի սիրո եւ սրբության մեջ հավստի այս խոսքը թե օվ եպիսկոպոսությանը ծկտում ծկտում է բարի գործի Եպիսկոպոսը պետք է անարատ լինի, 1 կնոջ մարդ, հез խոհեմ, բարկշտ, շուրասըշ, սոցանելու ընտունակ, ոչ նախատող, ոչ բռնացող, այլ համդարտաբարո, ոչ կռվազան, ոչ փողասեր, այլ Ein Besen wurde Iriskstan-ə lav verakatsulini, unenavorthiner, voron khnazandutsyan mech linen kataryal parkeshtutsyam. Eskete meknir tunə karavarel chimana, hapa inchpes astsu yekeghetsun khnamakal klinii. Ոչ նորադարձ, որเปզի գորոզանալով 사տանային վիճակված դատապարտության մեջ չքննեի, այլ նա պետք է ունենա բարի վկայություն նաև դրսեցիներից, որเปզի չլինի թե ընկնի նախատինքի տակ եւ 사տանայի вороգայտների մեջ։ Նմանապես եւ sarkavagները թող լինեն ապաքեշտ, ոչ երկդիմի խոսող, ոչ գինեսեր, ոչ շահամոլ, այլ թող բայն հավատի խորուրդը մաքուր խղճով նախ իրենք թող փորձի ընտրվեն եւ եթե անմեղադրելի գտնվեն ապա պաշտոն կատարեն նույնպես ի նրանց կանայք թող լինեն ապարկեշտ ոչ չարախոս հես հավատարիմ ամեն ինչում Սարկավագները թող 1 կնոջ մարդ լինեն իրենց worthinerin եւ իրենց տները լավ ղարավարեն, որովհետեւ այն սարկավագները, որ լավ են ծառայում, իրենց համար շահում են բարի աստիճան եւ մեծ հմրցակություն կունենան ի քրիստոս Հիսուս իրենց ունեցած հավատի մեջ։ Եսոս Քրիստոսի Սուրբ Ավետարան Ստոհանեսի 7-րդ գլխի 1-ից 13 համարներ։ Դրանից հետո Հիսուս շրջում էր Գալիլեայում, քանի որ չէր գամենում Հրեաստանում շրջել, որովհետև հրյա առածնորդները ուզում էին սպանել նրան։ Հրյաների տղավրա հրացտոնը մոտ էր, եւ նրա եղբայրներն ասացին նրան։ Այստեղից անցիր գնահրիաստան, որովհետև քո աշակերտներն էլ տեսնեն այն գործերը, որ դու անում ես, որովհետև չկա մեկը, որ ཐակոյն գործի եւ դեռ ուզենա իրեն համարձակներ կայացնել, եթե այդ գործերն անում ես, ուրեմն հայտնիր քեզ աշխարին, քանի որ իղբայրներն իսկ դեռևս չեն հավատացել նրան։ Հիսուս նրանց ասաց. «Իմ ժամանակը դեռ չի հասել, բայց ձեր ժամանակը միշտ պատրաստ է»։ Աշխարհի կարուուձ ատել, բայց ինձ ատում է, որովհետև ես վկայում եմ աշխարհի մասին, թե մարդկանց ցորձերը չար են։ Դուք գնացեք այդ տոնին, ես այդ տոնին չեմ գնում, որովհետև իմ ժամանակը դեռ չի լրացել։ Երբ այս ասած ինքը մնաց այնտեղ Գալիլեայում, Երբ նրա եղբայրները գնացին, ապա ինքն էլ գնաց տոնին, բայց ոչ հայտնապես, այլ թաքուն։ Իսկ հրեաները նրան փնտրում էին այդ տոնի ժամանակ եւ ասում էին՝ ուր է նա։ Եվ ժողովրդի բազմության մեջ նրա մասին քրտմնջուն կար։ Ոմանք ասում էին՝ լավն է, ուրիշներ ասում էին՝ չէ, ընդհակառակը, ժողովրդին մոլորեցնում է եւ հрья արածնորդների վախի պատճառով վուճֆուկ նրա մասին համարցակ չեր խոսում աստծո կամքն ու երկեգու ճշմարտությամբ ցանոցող սուրբ հոգեկիր վարթապետ խոսրով ամձևացու հույշ օկտակար եւ հոգեշահ խրատական պատգամները բազում աղոթքեր են մեզ պետք բազում արտասուկներ հաճախակի պատաղանդներ եւ մեծագույն ճկնությամբ հայցել Աստծոց, որเปզի արժանի լինեն գլուսավոր միտք ստանալու, որով կբորբոքվի մեր մեջ աղօթքի բաղձանքն ու աստվածային գրքի վերծանությունը։ եւ մեր մտքի ճաշակելիկում կհամեղանա այդ իմանալի ուտեստների խոհարարությունը։ Եվ կճանաչենք հոգևոր երկունքի օկտակարությունն ու անսարբարիկների արդյունարարությունը։ Եվ սիրով կճամբենք հոգևոր ցինկերի խոսքի կաթը, եւ ողորմությամբ կզմայլվենք սուրբ հոգու պարգևներով, որเปզի չմնանք ինչպես մի անմշակ եւ անարթյուն anderstanden, vor mirst sermenvum եւ sermnakoroys selinum զուր աշխատանք եւ ըմդոնային հոգնություն այսписին են ծրված միձկոս բաղված բարք ունեցողները որոնց մոտ սпарվել է աստվածային կտակարանների ունկնդրության ծերը որոնք շրջում են աշխարում ինչպես կույրն ու ակնազուրկը կամ զի կամ բնավ չեն ընդերցում եւ կամ ինչ որ ընդերցում են ոչ թե սիրով ու փափագով Այլ որպէս հարկադիր մի բան եւ բարդքերի հաճուցում։ Քան զի ոչինչ ավելի ողորմելի չէ, քան Սուրբ Գրքի հանդեպ սիրո եւ Աստուծային պատվիրանների վերծանության բաղձանքի սփառումը։ Աստවත් սիրությունը գրքից է ծնվում մարդու մեջ։ Աղօթքների եւ արտասուկների, բախքի եւ ողորմութեան, խոնարհության ու սիրո հանդեպ սերը գրքից է ծագում մարդկանց մտքում։ Արիության Եփամเปրուցյան հուսո եւ երկյուղի եւ բոլոր բարեգործությունների պատճառը մեզանոմ Սուրբ Գիրքն է լինում Մաքուր Մդկով քարտալիս։ Նաեւ օրենքների ու կանոնների եւ բոլոր բարեգործությունների պատճառն ու հաստատուն աշխարհն Գիրքն է։ Այլև Մյրոնի խաչի եւ եկեղեցու օրտնությունը քահանայական ձեռնադրությունը թագավորական օծմը եւ քրիստոսական պատարակի բաշխումն սրբգրքից ենք կատարում նաեւ քրիստոնեական հավատքն ու մկրտությունը որինավոր ամուսնությունը մահն ու կյանքը համդերցել կյանքի ցանոթությունը երկնքի արխայական մասին տեղեկությունն ու աստված ճանաչությունը եւ ամեն ինչի սկիզբն ու վախճանը մենք սրբգրքից ենք իմանում Եվ չկա որևէ հոգևոր գործառնություն կամ բարեկարգություն, որ առանց Սուրբ գրքի լինի։ Ոստի եւ ինչպես Հովհաննեսն է ասում, քանի որ զրկվեցինք հոգից, բարտavor ենք միշտ Սուրբ գրքով առաջնորդվել։ Եվ Տերն ասում է. «Խննեցեք գիրքը, քանզի նրանով էք համարում հավիտենական կյանք ունենալ ձեր անձերում»։ Եվ արդ Բայց ենք սուրբ գիրքն ընթերցանությամբ, որ պատճառն է մեր բոլորoverlinelavությունների, սիրով փապագենք սուրբ գրքի ուսմնասիրությունը եւ ընթերցելis հոգանք երկու բանի մասին՝ նախ, որ հասկանանք ընթերցվածը եւ երկրորդ Գորմդքում անմուրած պահենք, մանավանդ գործով կատարենք եւ օրենքը կատարող լինենք, որเปզի թեթեվամտությամբ չզրկվենք մեծագույն բարիկներից։ Արաճիներ նորենքով սահմանել են կանոնները միմյանց չմիացնել, այլ ամեն մի կանոնի վերջում ընդերցել Սուրբ Գիրքը, մտքի լուսավորության եւ բարի գործերի հորդորման համար։ Մինչդր մենք բոլոր սաղմոսները միացնում ենք Ել եթե վերջում փոքրինչ ընդերցում ենք, ապա ծանծրությամբ եւ կամել բնավ չեն ընդերցում։ եւ այս ի՞նչ պատճառով որովհետեւ սերը սփարվեց, երկյուղը վերացավ, զարտուղի ընդցանք։ սիրեցինք աշխարը եւ այն ինչ աշխարում է, ընդցանք ոչինչի յետևից կասեցվեցին խույսից եւ ցանկացանք միայն արորիականը քանզի մարմին դարցանք եւ սիրեցինք մարմնավոր բաները եւ դրանց ετεվից գնացինք հեշտության, զբաղմունքների, զުޅության, նախանձի եւ ատելության եւ բոլոր մյուս ճարիկների, փարքի, պատվի, իշխանասիրության եւ ագահության։ Այս պատճառով աղաչում եմ զարթնենք զարթնենք եւ առավել եւս թոթափվենք սատանայական մոլորությունների արփեցությունից մի կողմն դենք հրեական խողը եւ լուսափայլ մտքով նայենք առաստված չարը մեղքի գերեվույթը եւ Առավել ճարե ցորցողի համար եւ այնքան առավել որ մինչև իսկ վերածնում է աստծո երկյուղը մեղանչուի սրտից եւ չի թողնում նայել առարջի շնորին այլ զբաղեցնում է միայն երկրավոր բաներով ու թմբրեցնում խավարի խորքում մեկին աշխարական ցնորքների միուսին արծածիրության մեկ ուրիշին 파রামոլութեան մեկ այլին նախանձի եւ ատելության մեջ Եվ մեր կյանքի ծրագիրն մղում է մեզ ճարիք գործել սիրով եւ հոժարությամբ, իբրև թե իրավացի օրեն։ որ Որբեզի Չիմանալով սնոտի սիրո հետևանքը ոչ ոք չզղջի եւ ապաշխարությամբ չփրկվի, այլ ճարի պատրանքերով զբաղվելով խորը 기շերվա մեջ թմրածիպես տգիտաբար խավար իբրև լույս սիրի։ Այս պատճառով մենք ճանաչելով Նنګավորի խորամանկությունները, միշտ սիրով, ահուդողով փութան կարաստված, դաստիերակենք մեր միտքն ու ցգայությունները, միշտ բորբոքելով արարածված գողությամբ եւ երկյուղով։ Զգալի 기շերվա նվաղելու հետ 파راطենք մեզանից տխրատեսիլ մեղքերի 기շերը եւ առավոտվալույսից աչակելու հետ սիրով ընդունենք մեր մեջ խաղաղության առավոտ Քրիստոսին։ มิшт աղաչենք մարդասեր Աստծուն, որ վերestին վերադրցնի մեզ ģերությունից հarafi արուների պես եւ բորբոքի մեր հոգիներում իր սիրո հուրը։ มิшт ողորմություն հայցենք ամենակալ եւ ամենարատ ծiroչից, ոչ միայն խոսքով հaraժամ խնդրելով, այլև ճիքերով եւ գործերով մեզ มิшт արժանի դարձնենք Աստուծո ողորմությանը։ Քո مهքքերը ողորմությամբ կքავես։ Եվ քո անօրենությունները աղքատներին օգնելով, եւ թե ինչ չափով որ չափում եք նույնով կչափվեք։ Եվ թե ողորմություն տվեք, եւ ձեր ամեն ինչը ծուրփ է։ Եվ ինչ որ անեք փոքր եղբայրներից մեկին, ինձեմ համարուն։ Ոստեւան հրաշեşte ոչ միայն ողորմություն գործել, այլև մեծ փափագով խնդրել Աստծոց որ բացի մեր միտքը արատապես հորդորվելով ողորմածության սիրով որเปզի պատշաջամին արժանի լինենք փողարենը ստանալու երկնքի արքայութիւնում մանավանդ միշտ գոհանանք մեր բարերար Տիրոջից եւ նրա ամենարատ բարձրագույն շնորներից հարաճամ նրան աղոթենք սիրով եւ փափագով ամլարելի ձայնով օշնենք մարտհասեր Աստուծո Իր Արարածների դեպի մեծագույն շնորհները։ Խաղաղություն հաստատենք եւ մեր ամձերում եւ Աստուծո եւ մարդկանց ամդեպ։ Քանի որ մեր մեղքերը մեզ ծշնամացնում են Աստուծո հետ, որը ինքն Բարձը, որ բարի գործերով խաղաղություն են հաստատում նրա հետ, քանզի նախ նա խաղաղություն հաստատեց իր խաչի արյամբ եւ այժմ Աստծի կտարածի մեզանից նույնն է պահանջում։ Իսկ ինչպես է այս լինում։ Երբ սիրենք միմյանց, մի երբ տանենք միմյանց մի բերները, երբ ընկերոջ կարիքները ցեփական անձինը համարենք, երբ լաց լինեն գլացողների հետ եւ խնդաճորների հետ զվարճանանք, երբ վերացնենք մեր միջից թշնամությունը եւ լինենք աստուծո worthiner եւ Քրիստոսի նման խաղաղարար։ Երբ համարցակասենք, ես եղբայրն եմ եւ եղբայրը ես, թե վշտի, եւ թե ուրախության մեջ։ Երբ մեր ձերքերը ողորմությամբ կարկարենք, երբ ស្տեփ աղօթքի կանգնենք Սուրբ Սերտով եւ խոնարհ հոգով, երբեք չձանձրանալով չձ կամ աղօթքի ծառայությունը հեղգուցյամբ եւ հարկադրաբար կատարելով, այլ Սիրով եւ հոժարամտութեամբ, որเปզի Տերը ճի bárկանա եւ Վարցկի փոխարեն դատապարտություն կրենք։ Իսկ թե ինչու է Աստված bárկանում փարաբանության աշտամունքի մեջ հեղգացողների վրա հայտնի է բանսերկուի օրինակով։ Քանզի երբ բոլորի միջից միայն նա դա դարեց օշնաբանել արարչին, Աստված bárկացավ նրա վրա եւ գցեց նրան իր դասիկայանից։ Եվ նա, որ իր պայծառության համար առυσյակ էր անվանվում, ամբարտավանության պատճառով խաբարելով, մەسեմացավ եւ հրեշտակի փոխարեն Սատանա անունը ժառանգեց։ Նաեւ Ահարոնի ворթիները, երբ ցոլացան խորանի ծարայության մեջ եւ ամպատշաճ ժամի օտար հուրմատուցեցին սեղանին, ողջ-ողջ այրվեցին։ Айспочаруф պետք է զգուշանալ, քանզի եթե Աստված ᱵուն ոստը չխնայեց, այլ անմիջապես դատապարտեց, պատվաստվածներից ինչպես կխնայե, եթե նույն ախտով ախտանանք։ Եվ դոայժմ աստատո ներողամտությանն այելով ᱟᱥᱟᱛᱟᱥ ᱢᱤᱭᱟᱨ ᱦᱟᱢᱟᱨᱤᱥ ᱱրանցպես ნույն པահին չփատժվելու պատճառով կարծելով թե ᱟստված միշտներում է քանզի այն ամենը մեզ խրատելու համար գրված որպեսի զգաստանանք ᱟբᱟᱛᱮ ոչ հիշիր որ օրը կարկել երբ դատելու է մարդկանց worthineri գախտնի գործերը բայց աղոթքներում չճճարենք ունայն խոսքերով ինչպես արձագանքների սոսք հնչումը կամ կապիկների պես ըստ սովորության միշտ բերանով բաղադջելով այլ ղոքով ու մթխով աստծոկամքին համաձայն պատրաստենք մեզ աղոտքի ժամին կանզինա ով աղոտքի վայրում մարմնով լինի իսկ մթխով անկապանասունների պես դրսում թափարի ոչ միայն աղոտքից վարձք չի ստանա այլև կդատապարտվի անզգույշաբոտքի համար Կանզի եթե որևէ մեկը մարդնավոր թակավորի առաջ, առաջ աղաչանքներ մատուցելis, մեծապես հոգետանում իր ներսում եւ առավել զգտում ըստ նրա հաճության խոսել եւ չսխալվել, ապա ինչպես կարող է մեկը ներսում ստանալ, երբ ամենքի արարչի եւ Տիրոջ արջի վաղոտք մատուցի միայն լեզվով բարբարելով եւ մտքով խոսքերին չհետեւելով, անշունչների եւ անբանների պես ամբանաբաշ աղօթելով որ սոսկ ամզգայական զայնի շշանջյունը եւ ուրիշ ոչինչ եւ կամ դարձյալ նրանք ովքեր տարտամությամբ եւ քացկատուր բարբարով են խոսքերն արտաբերում՝ ի դատապարտություն իրենց անձերի եւ ոչ թե հոգուտ լսողների պատերազմի եւ չարախոսության պատճառ լինելով եւ ի՞նչ ասենք նրանց մասին ովքեր դատարկաբանելու եւ շատախոսելու համար են եկեղեցի հաճախում եւ արտասվաթոր պատանքների եւ հաճոյական աղոտքների փոխարեն որպէս թատրոնում կակհավների պես կարկաչում են եւ չեն զարհուրում կանզիյը աραιժըմ խուրը երկնքից ընկնելով արագապես չի այրում Արտյոգ Վաղչանե օրհատոցը չլինի, երբ ոչ միայն գործերի քննություն է լինելու, այլև խոսքերի ու խորհուրդների։ Եվ գրեհիկ դատարկաբանության եւ ծաղրացության համար ստուգապես պատիշ եւ պատուհասը պատրաստված։ Աբա, اوفքեշ աղօթքի վայրն անխփիր այսպես են հաճախում։ Ինչ պատասխան պիտի տանացծում։ Քանզի ուր պետք մեղք է մեղքերը խավել եւ հաճոյական աղօթքով աստծուն հաշտեցնել Այնտեղ շատախոսությամբ եւ ծաղրացությամբ բարկացնում են աստծուն եւ դատապարտված դուրս գալիս աղոթարանից վարձք ստանալու եւ հոգեվող շնորներ շահելու փոխարեն։ Էլչեմասում աղօթքի ժամին հակարակությամբ եւ նախանձով նաեւ կեղծավորությամբ եւ փարազիրությամբ միمیانցան դեպվարվելու մասին, կամ ճարութիամբ լրրելու, կամ երկերը նախանձով հեգանակելու։ Աստված աղոթքերի այդպիսի պատողները չի ընդունում, այլ Արավել Զայրանում է եւ դատապարտում։ Պետք է եւ հետեւյալը միշտ մտաբերել։ Ասում են, հայրերից մեկը վախճանվելis ուրախությամբ էր գնում տiroչ մուտ։ Եվ երբ եղբայրները հարցրեցին իր խնդության պատճառի մասին, ասաց Ոչ մի այլ բարի բան չեմ արել, բացի նրանից, որ աղօթքի ճամին մեդքս ցույլ չեմ տվել դուրս գալ աղօթարանից, որից եղբայրները հույժ օկտվեցին ու գովեցին նրան։ Եվ մեկ այլ ծերի հարցրեցին, թե արժե աղօթքի ճամին որևէ խոսք ասել, եւ նա ասաց. Եթե լինի այնպիսի մի խոսք, որ Սագմոսի տան արժեք ունենա, ո՞ն խոսեմ։ Իսկ եթե ոչ, թող լրացիamp աղօթեն Եւ մեծն Հովհան Ոսկեբերանի մասին գրված է թե աղօթքի ժամին անհնար եր, որ է որ որևէ մեկը խոսեր նրա հետ եւ այս ամենը մեզ որպէս խրատ եւ վարդապետութիւն գրвець առաջինների կողմից որպէսի իրենց հայյուրթողներից զգուշանանք եւ առաջադիմենք առաքինութեան ճիճ։ Ոստի աղաչում եմ բոլորին Արգտքի ժամին արավել լրություն ձեռք բերել եւ միտքն ու զգայարաններն աստուծո երկեգով բարձել յորականչուր ոգ ինքն իր հետ եւ աստուծո հետ խոսելով եւ սիրով ու խոնարհությամբ միمیانց դարվելով եւ եթե հնարավոր է բոլորի հետ ըստ առաքյալի խաղաղությամբ ընդանալ Ամենքս լինելով Քրիստոսի անդամները սիրով միավորվենք մեր գլխին Եվ Կանզի Կաչովիվը եկավ բրկելու մեր մոլորված բնությունը եւ հravilեց մեզ դեպի իր արխայյական ու پارکը լսենք Կաչովի ձայնը եւ arachnությունների գործերով միշտ պատրաստ ենք մեզ լինել նրա ոտից որเปզի վախճանի օրը չլսենք թե չեմ ճանաչում ձեզ հերոկացեք ինձանից բոլոր անիրավական մշակներից მარავանդ վորտերը մրշտապես բարբարում է հովիվների հետ ասելով Պետրոսին եթե սիրում ես ինձ ար아ծեցրու իմ ին ոչխարներին եւ այն որ հովիվներն ընտանիներին են ար아ծեցնում խնամարկում եւ ոչ թե վայրիներին ցույցը տալիս որ նա ով անձամբ օտարացնում է իրեն աստուծո պատվիրաններից եւ չար գործերով հեռանում նրա სიույց հերրու է քաջ հովվի խնամքից Եվինչ վտանգավոր պատահ հասած ես չի գրի նրա խնամքից երացովը։ Մինչ դեռ նա հանապաստանչում, միշտ աղաչում եւ հարաճամ զայնում է։ Եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներդ եւ ցաներ մեղքերով բեռնավորվածներդ, եւ ես կհանգստացնեմ ձեզ իմ ողորմությամբ, խստովանության եւ ապաշխարության միջոցով։ Նայ եւ մարգարեի միջոցով ե պատվիրում ասա ոդո քո մեղքերը որպես արթարաց្វես եւ իմ սիրելին լինես իսկ այլ megenած ով մարդ ինչը խնդրում քեզանից ԳոՏեր Աստված իրնից երկընչելուց եւ իր երեսի մեծությունից զարսափելուց բացի որից քերով բեները թե վaskողվում են եւ սերովբեները սարսելով ամփոփվում իրենց մեջ եւ տերություններն ու պետությունները ծարայում ահուդողով այս պատճառով թե ոչ մի բանի կստացած չլինեինք նրանից պետք էր սարսելուտողալ եւ ահու երկյուղով միջ ծարայել նրան Եսինչպեսի պատասխանատվություն պիտի կրենք, երբ նրանից բազում երախտիկները մեծագույն սිරով արժանանալով եւ antif բարիկներ վայելելով խոտորնակ ու զարտուղի ենք գնում նրա պատվիրաններից։ Աստված Բարքեց մեզ բոլոր բարիկները ու եւ արժանացրեց բոլոր մեծագույն շտորներին եւ անչափ հարավել որ արարածներից եւ ոչ մեկին նույնն նչարեց ոչ երկնավորներին եւ ոչ էլ երկրարարորներին Մանավանդ ովս պատվիրանազանցությունից հետո էլ չամտեսեց այլ տվեց օրենք նոմարքարները հravireլով ճշմարտության գիտութիան եւ որպես ամենայն բարերարության գլուխ գործոց Բարիև գտած երկնավոր հայրը մեզ գործվածներից փրկության համար առաքեց իր միածին որդուն եւ անմահ թակավորը գալով մեր փրկության համար խաչով եւ արիամբ իր մարմնով մահ ճաշակեց եւ մեղքով մեรัծնելից կենթանացեց։ Սերով բեների համար ամտեսանելին մեր կերպարանքով տեսնուեց խաչի վրա եւ անշոշափելի բնությունը շոշափեց մարդկանց ձեռքով դեպատվեց եւ իր աստվածային փորկագործությամբ բժշկեց մեր վերկերը անապական մարմնով գերեզմանում դրվեց կորոստյան վիհնընկածներից համար աստվածաբար հալություն հարավ եւ մեզ մեղքերի անկումից հարություն տվեց եւ մշտընդժնավոր անմահության հրավիրեց Եվ քանզի հանապազամեր մեղքերի մեջ ենք որเปս կենթանության մշտուն ճանա որտեղ ապարկեվեց իր մարմնի եւ արյան օրըստորե ճաշակումը Իսկ դու հեղգում եւ հապավում ես հաղորդկինելո քրիստոսին իր մարմնի հաղորդությամբ մեղքերի առից պատճառելով եւ մարմնի դույսն ինչերշտությամբ ծուլանում ես հեռանալով քրիստոսից Չգիտես, որ ինչ çapով հապաղում ենք մարմնի հեշտության մեջ, օտարանում ենք աստծո չգիտակցելով մեր հոգիների կորցանումը։ Այս արեգակնի զգալի ճարագայտներով մաքրում է ախտեղությունը, ցամաքեցնում жахահոտությունը եւ լուսավորում մտնած օդը։ Եւ դո՝ ጢրոջ մարմնին եւ արիանը, որ իմանալի արդար արեգակի ճարագայտներ են, Քես հավատում թե կարող եքեզ մաքրել։ Ձորը լվանում է կեղտը եւ սրբում, խորը բաժանում է ժանգը երկաթից եւ վերստին նորոգում։ Իսկ դու ճես վստահում թե Աստծո ողորթում արմինն ու արյունը կարող են նորոգել քեզ մեղքերի հանունից։ Ասում ես մեղավոր եմ։ Իսկ երբ պիտի արդարացվես։ Արанց խստովանության մեղքը չի քանվում։ Եվ առանց ապաշխարության ոչ ոք հաղորդության արժանի չլինում։ Այս պատճառով եմ մանավանդում հաղորդվել, որเปզի զղջչաս, խստովանես եւ ատես մեղքերը, որเปզի ապաշխարես եւ խավես հանցանքները, որเปզի մարմինդ Քրիստոսից առավել չսիրես եւ հուսահատությամբ չկորչես։ Ասա դոքո մեղքերը, որเปզի արդարացվես։ Եվ ոչ թե կփրկվես հեշտությանդ մեջ հապավելով։ Ցոլութիամբ եւ հեղգութիամբ মেঘերը չեն քաւվում, եւ հուսահատութիւն չի լինում, եւ ով որ անարժանաբար է հաղորդվում, այն դատապարտութուն է իր անձի համար, եւ ոչ թե փրկութիւն։ Եւ երբ որևէ մեկ ներեն հաղորդութիւն արժանի է, կարծում, այն ժամ առավել անարժան է։ Սակայն որքան կարողություն կա, պետք է ճանալ եւ անզեմակրել մեղքերից եւ զեղչման փո հույսով հաղորդվել, որเปզի դյուրորսալի չլինենք 사տանայի համար։ Կանզի որքան որևէ մեկ նուշանում է հաղորդությունից, դևեր նորախանում են, որով է դեր նրանց համար դյուրորսալի է բրկական խորրտից ծերածածը։ Ես կերպ որ եմ եկա հաղորդվում է, է զարհուրում են ու խույս տալիս եւ առավել հեռու փախում, որովհետեւ նրանում իրենց ցեղ չեն գտնում, քանզի նա ով Քրիստոսի تاجը առելինում, նրանում դeverին մեհյան չի հաջողվում ստեղծել։ Ոստի աղաչում եմ ամենքին եւ հայցում, որ խորդորվեն աստծո երկյուղի եւ սիրո փափագով որպէսի ոչ ոք մնավ անարժանաբար չհաղորդվի եւ չբարգացնի Աստուծոյ եւ կամ հուսահատութիւն չհերանա եւ կորոստիան չմատնվի այլ այս երկու ծայրահեղութներից ել խուսափի թէ անարակաբար խիզախելուց եւ թէ հեղգուցիանք եւ հուսահատութիւն փապաղելուց ու հերանալուց եւ այս ամեն նանուսմութիւնից եւ անարաչնորթութիւնից է լինում այնտեղ ուր հոգի հովիվները հոգ չեն տանում, որի պատճառով Քրիստոսի հոտը շրջում է ամտերունջ եւ մոլորական thapiժ եւ ունային հոգեւոր մշակութունից։ եւ տգիտություն ու ամայություն է տարածվում աշխարում եւ ամեն ոք ընդանում է ըստ իրքը հաճության եւ կամակոր վարկի։ Տերն ասաց Պետրոսին եւ նրա միջոցով ինչպես ասացինք բոլոր առաքյալներին, Արածեց ծրուին ոչխարներին, որոնց համար հեղեցի իմ Արիոնը եւ փրկեցի, եւ ձեզ հանձնարարեցի բար վոք հովվել, որเปզի ոչ վոք չկորչի։ Եվ ասում է Մարկարեի միջոցով. Մարդու որդի վերակացու կարկեցի քեզ իմ ժողովրդի վրա, եթե տեսնես սուրնանորենին մերձեցած եւ չհանդիմանես նրան, Անորենը կմեռնի իր անորենության մեջ, իսկ նրա արյունը քեզանից կբանջեմ։ Լսեք Հովիվներ, լսեք եւ երկնչեք, եւ առավել զարհուրեք եւ ողբացեք աղուտողով, քանզի Հովիվ կոչվեցիք ոչ թե որเปզի ձերան ձեր նարաձեցնեք եւ ջորիներով ու աչքին կնող երիվարներով շրջե կաշխրում։ Եվ մարմնական փարքով ճոխanak ու հիմարաբար մեխկanak զգեստներով այլ որเปզի ծիտոչ ժողովուրդը հովվեք բանavor խաշներ նարածեցնեք բանական ղարներին խնամեք եւ այծերին ոչխարների փոխարկեք որเปզի միշտ խոսքով վարթապետեք եւ նույնը ցործով կատարեք せփական անձի մակրության բոլոր բարիքների օրինակը տալով հոտին եւ բարի նախանձով հորդորելով բոլորին Կան զի ում շատ դիտություն տրվեց նրանից շատ առաքինութներ կը բհանչվեն եւ ում տրվեց բանական հոտի մեծ վերակացություն նրանից առավել եւս կը բհանչվի ուղիղ վարկ եւ ժողովրդի խնամակալություն իսկ դուք այս բարձրագույն շնորը ཐողնելով հետեւում եք ամպիտան գործերի եւ մարմնական հոգսերի եկ տրվում անբան կենտանիների է կը խնամում եւ զգալի հոգը կակղեցնում եւ ինչպես թողություն ուններում կստանাক կամ ի՞նչ պատասխանի արժանի կհամարեք ձեր անձերը միշտ փարքի եւ հեշտությունների մասին հոգալով երկու դահեկան ավանդեց ձեզ մեջ Տեր Քրիստոս հին եւ նոր կտակարանները որเปզի նրանցով դարմանեք ավազակների ձեռքն ընկած եւ կիսամաղ եղած բանական ոչխարներին իսկ դուք ասստված այն առաջարկությունը ողնելով ընդանում եկ ոչնչի յետևից կաթ ուտելով բուրտ հակնելով եւ վիրավորվածին բժշկության արժանի չեք համարում այլ կեղեքում եք կրկնակի կսկից պատճառելով եւ որ պարտavorik bariorina կլինել գայթակղության պատճառ եք լինում եւ կործանում ձեր ամձերն ու ձեր ձերքիտակ ձեր գտնվողներին Եվ ով անհոգ է իր անձի կորստիան հանդեպ ինչպես կարող է հոգտանել այլոց փրկության համար ով դուք Քրիստոսի հետի հովիվներ եւ խնամակալներ չեք լսել ողմունյացած հзորները զորավոր դատաստան կընթունեն ասում է իսկ խարնի ճաղանջը ներելի ողորմությունը կարժանանա քանզի arachnort ներն ու վերակացները ոչ միայն իրենց անձերի, այլև իրենց ցնազանտ վողների սխալների համար պատուհանների պատիժներ պիտի հատուցեն նաև այն խախտման համար որ բոլոր սխալներից մեծ է եւ երկու կողմից էլ առավել դատապարտության արժանի քանզի շտապելով ձեր նادرում եք տգետներին եւ նրանց օմ վարկու բարկին 안տեղյակեք արաքալի խոսքին հակառակ զինելով եւ կծորթեք լինում այլոց մեղքերին ել չեմ ասում սիմոնյան ախտով ախտանալու մասին քանզի նրանց վարկին տեղյակ թե 안տեղյակ լինելով երկուսով պատժվում եք եւ երկու կողմով դատապարտվում խոտամ կհամար վեն ասում է Արծաթով ընտրվածները եւ ովքեր ագահության կամ ֆարքի համար կաշարկտան գտածվեն թե տվողները եւ թե վերցնողները։ Եթե մամոնաստանալով ձեռնդրեցիր մեկին, հուդայան եւ Սիմոնյան ախտով ախտացար՝ իդատապարտության անձամբ, կամսե Հստուց օրակևը վաճարքի տակ դնելով արժանիներին զրկեցի կշնորներից եւ անարժաններին պատ្វեցիք եւ դարձյալ թեեւ ոչինչ չվերծրեցիր բայց ձեռնադրեցիր անարժան մեկին պատուհասի կրկնակի պատիժներ կլինեն քանզի թեեւ ագահության պատճառով չխափվեցիր սակայն անմտորեն շտապեցիր շնորներն անարժաններին տալով Զգացածեք ուրեմն հովիվներ, զգաստացեք եւ աչալուրջ եղեք ձեր գործում, միշտ ծգտելով Աստված ասեր եւ անարծաթասեր լինել։ Կանզի ինչպես ասում է իմաստունը, ցենոքնի ունեցվածքները մեծ ատյանի առաջ, այլ միայն արթարակշիր լինելն է փրկության շնորհում հավիտենական մահվանից։ Զարթնեք, զարթնեք եւ Արավել եւս զգաստացեք, որเปզի չըլսեք ծիրոchitz այն սոսկալի խոսքը, թե ահա վասիկ ես հովիվներիդ վրա եմ եւ դատաստամով կդատեմ ձեզ։ Եթե worthnats փայտ նուրիշ բանի պիտանի չէ, բացի հրումայրվելուց։ Եթե դե, երբ աղնան համանա դուրս կնետվի եւ wotնակող կարվի ամենքի կողմից։ Եթե անորինությունը ծերերից դուրս եկավ եւ թյուրությունը քահանաներից եւ դարcial առ, առաջնորդները միաբանվեցին ճարիքի մեջ ընդեմ տiroջ եւ նրավոցյալի եւ այդ պատճառով Տերը գբարկանա եւ կկորչեք հավիտենական հույսից քանզի եթե միայն այս կյանքի վրա է մեկը հույս դնում վղորմելի եւ անհույս կորչում է ինչպես 아راكելն է ասում եւ լսում է տiroջից թե Ձեր բարիքները ստացակ անցավոր կանքով, որเปծ լրումն ձեր կամքի։ Սրանք արդարև վայ են արժանի ըստ ծiroջ խսքի։ Սակայն վայն ծոր յեղկելի եմ, եւ ես քանզի անձամբ դատապարտեցի ինձ այլոց խրատելով, իսկ ինձ ոչ այլոց նախատելով ես մշտապես նույնն եմ անում։ Որիշի aç keşuyorտեսը իսկim առավել մեծ գերանը չնշмарեցի դատեցի այլոց իսկim անձը բարու մեջ երբեք չկրտեցի Բեսթեպետ եւ իրոք առավել եղկելի ենք քան ամեն ոգ այս օհնդերց որքան որ կարողություն ունենք բարձավոր են քոսքի արծաթը տալ սեղանավորին որպէսի չដաթենք որպէս քանคารա 탉ցնող կանսե ժամը մերծեցել է եւ դատաստանը ծիրոճտանից է սկսվելու այսինքն երեցներից սկսվեց arachnortներից վերակացուներից գիտուններից եւ իմաստուններից թակաւորներից դատաւորներից եւ խոսքով ու գործերով մեծամեծներից ուստի աղաչում եմ բոլորին եւ ընթակարակը աղատում Տiroչե դառնանք ամենայն հոժարությամբ, հեզության եւ խոնարության ցիրով, որเปզի Տերը դepi մեզ դառնա գթութիամբ եւ ողորմությամբ։ Հանապազ երկարաձիկ աղօթքներով փութանք առնա եւ նրա բարեհաճույքն ախնդրենք, պատե ժամի։ Կանզի մեծը արարստված հոգևոր աղաչանքների եւ հարաժամ աղօթքների նշանակությունը եւ մեծ շնորհի են արժանացնում մարդու երբ լինեն Սուրբ Սրտից եւ խոնարհ հոգով։ եւ կանզի հարաժամ աղօթքի փոթանը տերունական պատվեր է միշտ եւ անդադար պետք է աղօթել նրան։ Կանզի թեպետ այլ արագինությունների համար չափու սահման ունենք, այսինքն՝ պաղոց բնդությունն ու մարմնի ճնշումը ծ կարողության են, իսկ ողորմությունը ըստ ունեցվածքի եւ ժամանակի պատշաճություն, սակայն աղօթքի պատուգնածված պահանջում է ամեն ժամ եւ ամեն տարիքում ու դիպվածում։ Աղօթքը բարեսննդակիցն է մանուկների համար եւ պահապան դրսում ու ներսում։ Գերիտասարդների ղորցակիցը, ծերերի հաստատության խույս, քահանաների բարձանկի պսակ, ժողովուրդների ամրոցյան պարիսպ, զինվորների փրկության վահան, թակավորների ծնծություն, իշխանների արթարություն, դատավորների զգաստություն, ճկնավորների մարտակիցը եւ քույսերի կառավարություն, սակավորների փոփանք, բերկրեալների հրճվանք, նեղյալների անդորություն եւ խաղացածների զգուշություն այլերի գործակից է եւ կանամս տնակից ճանապարհորդների ուղեկից եւ նավորդների առաջնորդություն առողջների խնդություն եւ հիվանդների մխիթարություն մեղավորների խավություն եւ արթարների խնդություն մնջեցյալների կյանքի պաշար ու բարիկների հույս եւ ինչ եւս ներգողեմ աղօթքի արդյունավորությունը քան զեհրեշտակներին դասակից է դառստնում սուրբերին քաղաքից եւ սերով բեներին կաճարակից մարդ ունդարծնում է աստծո տաճար եւ երրորդության ոթեւան ուր երկու կամ երեք հոգի հավաքվում են իմանոնով ասում է Տերը ես այնտեղ նրանց մեջ եմ եւ դարձյալ ով բահում է իմ խոսքը ես եւ հայրս կգանք նրա մոտ սուրբոքու հետ եւ նրա մոտ Կոթեւան ենք þես արաչին արթար հայրերին եւ աղօթքով աստծուն հաջոյացած կգտնես նրանց թե արաչին արթար աբելին մտաբերես նախ աղօթքով արթարածած կտեսնես եւ ապա ընթունելի պատարակն աստծուն մատուցելիս սեթը իենովսը իենովքը նոյե աբրահամը իսահաթը ղակոբը մելքիսեդեկը մովսեսը եւ ահարոնը սրանք բոլորն էլ Աйл բարի գործերի հետ նաև աղոթքով միշտ հաճելի եղան աստծուն։ Դավիթ նա ոչ միայն ազատվում էր ուրիաի հանդեպ գործած մեղքից, այլև Մարկարիական շնորհը ապահում իր մեջ։ Հոգնեցի ասում է իմ հետություններով ամենgeqslant լվացի իմ մահիջը եւ իմ արտասոքներով անկովինես թրճեցի։ Արաքելների գլուխ Պետրոսը որպես երեկ ուրացությունների դեղ եւ սպեգանի հատկապես աղօթքներ համարում դառնապես լաց եղավասում է եւ այնքան սաստիկ, ինչեւ որ արցունքերի հետ արյուն կաթեց։ Մաքսավոր աղօթքներով արթարացավ եւ փարեսեծուծ բարձր համարվեց։ Պորնիկ կինն աղօթքով ընթունեց բազն մերկերի թողություն եւ ապրեց հոգով։ Քո հավատը քփրեց քեզ, - ասաց Տերը աղոթքի միջոցով։ Ավազակը մի խոսքով ճանաչեց իր մեղքերը, Քրիստոսից հիշվել հայցեց եւ դրախտի ժառանգորդ եղավ։ Նաեւ եղկելի Հուդան, եթե ճշմարտապես ապավիներ աղոթքին, դերևս ainpes չմատնվեր կորստյան։ Արաքալներն աղոթքով համտիացան, մարգարեները հրաշքներ գործեցին մարտիրոսների պսակների արժանացան եւ հայրապետներ նահեղ գործեր ցույց տվեցին փողոցն ու շիղան աղոտկով բանդի հիմքերը շարժեցին եւ պետրոսը զարմանալի անոթը տեսավ իչած յղյան երկընքից խուրիչեցրեց եւ հարություն տվեց մերյալին յղիսեն իր ուսուցիչի նման հրաշքներ գործեց եւ դեռ ավելին երիկովի ջուրը բժշկեց Ասորի իշխանին մakreց գեզի գողին տանջեց բայց ով երկաթի ջրից դուրս հանեց խաչի զորություն նորինակելով ասորիների գունդը կուրութիամ կապեց բելիարի եւ նրա դևերի նման Ստեփանոս նախասարկագնո առաջին վկան աղօթքով ոչ միայն նշաններ եւ արwebstore եց այլև բացեց երկինք եւ տեսավ որ թուն հորաճ կողմում Իր հոգին ամդ միջտ նրան հանձնելով եւ Հիսուս աղօթքերին անկարոթն ու բոլորի աղաչանքներն ընդունողը աղօթքով հանդեսացավ որպես զի հորդորի մեզ միշտ եւ հարաճամ սուրբ աղօթքի մեջ անձն զիր մնալու սիրով Աղօթքն ամրութիան Փարիզպե հաստատութիան Սիոն հավատքի ինք հույսի խարիսխ արարստված ելնելո սանդուղք աղօթքը բարձանքների պատสัก է փրկության պատճառ բարիկների առիթ համբերության մarzich աստվածպաշտության ցանոթություն սուրբ հոգուն հravelող ինչպես վկայում է աղոթքով այս ամենը գտած եւ պայծառացած կորնելիոսը աղոթքը սանդարամետական դևերի հալածի չ է բելիարին ջղջախոխ բանսարկուին կորցանող նրա բոլոր արկածները խափանող եւ կորեստյան ամոթ Եվ քանի որ Սատանան գիտի, որ մարդն աղոթելից շնոր է ցանում Աստծուց, ուստի ջանում է աղոթքի ժամին ցնորել մարդկանց մտքերը, որเปզի երկի շնորներից, որոնք մարդ ցանում է մաքուր մտքով աղոթելից։ Ոստի եւ մենք, այս իմանալով, նրան հակառակ հանապաշջանանք անզբաղ մնալու ոդքում։ Եվ այն ժամին, երբ սրտերը մաքրենք չարի բոլոր արկածներից եւ միշտ աղոթենք առանձ բարկության եւ երկմտության եւ մանավանդ սրտած աղոթենք մեր ցերսնամիների համար, որเปզի մեր աղաչանքն էլ ընդունելի լինի Աստուծո մոտ։ Եվ հատկապես աղոթքի ժամին մեր հոգիներում ընդունենք Քրիստոսի սիրո հուրը, հարատև բաղատանկներով արթուն լինելով նրա արជև, արորիա հոգserde թեթև համարելով հանուն մշտընջնավոր են բարիքների վայելքի։ Արթնացնենք մեր միտքը ամենժամ հաճո լինելու աստծո կամքին եւ առաքինասեր վարկով դաստիราկենք մեր անձերը։ Չնայենք միայն արորիային, այլ միշտ հավիտենականը ցանկանք եւ այնտեղի կյանքը մշտապես պատրաստենք։ Այս կյանքը վաճառարան է, եւ ինչ վաստակների գործեր, որ մեկն այստեղ վաճարում է որպես իր հոգու ծնունդ, նույնն էլ գտնում է համերցալուն պատրաստված իր անձի համար, թե բարին եւ թե չարը։ Եկանք աշխարհս եւ գնում ենք աշխարից բայց մեր յետևից մեր գործերն են լինելու եւ պիտի մොරածվենք այս աշխարից եւ միայն հանդերցալի հոգս են որոքում։ մեկը սերմանեց մարմնի մեջ եւ հեշտացավ մարմնական վայելքներով, փարքին հետևեց, ծարայեց ինչքին եւ ունեցածքին, հեղգոցիապ պ եւ պարապութիապ կյանքն անցկացրեց, որովայնով շվայտանալով եւ մդքով միշտ թափարելով։ Ամեն ինչ անցավ, ապականություն եւ ոչինչ դարձավ։ Իսկ պատուհանի պատիժները կան եւ մնում են հավիտյան։ Ոցակես հուրը եւ երրածող ворթը, տարտարոցն ու խույշ սրսափելի խաբարը։ Իսկ եթե որևէ մեկը զրկեց կամ գողացավ, խափեց կամ հապշտակեց, ված նապատիկտոկոսներով կհատուցի, քան զի բարի գործերից սпарվելով հավատքից եւս կվրիպի։ Ինչ ասեմ, ճարակնողների, նախանձոտների եւ աթոգների, ճարի քարհորողների եւ վրիժարունների մասին, որոնք անտանելի ավետների են արժանանում, քանզի բոլոր գործերը հարտնելո են համընդհանուր հառութկյանը, թե բարի եւ թե չար, եւ գործողներն ստանալու են ըստ արժանվույն ոմանք պատիժ եւ ոմանք պսակ։ եւ այն ժամ այնտեղ մեծ վիշտ սոսկալի վտանգելինելու քանզի բաժանվելու են միмянցից մի հայրերն ու որդիները եւ անջատվելու են հrazat եղբայրները եւ հույժ հերածվելու են մտերիմները եւ սննդակիցները զատվելու քանզի եղբայրը եղբորոջի փրկի եւ ոչэл հայրը իր ծնած որդին եւ ոչ ոք չի կարող օգնել իրեն հrazat անձին քանզի դատավորն allocation-ը եւ դատաստան միราվացի այնտեղ սաստիկ ոխբեր կլինեն անբավ աղաղակ կտիրի եւ կլսվեն դատապարտված անձամց ռույժ ողորմագին զայներ քանզի մեկը կմատնվի գեհենի հրին մեկը կդատապարտվի տարտարոսի մեկուրիշը հրэгեն worthերի կեր կլինի մյուսը միշտ կտանջվի հրэгեն սրով Եվ ամենքին կհատուցվի ըստ իրենց արժանի ճապի, քանզի ահա ᾱվորը այն ատյանը, ահեղ եւ զարհուրելի է հրաապարակը, եւ անաչար գործերի քննությունը։ Թագավորներից չի աչարվում եւ քահանաներից չի հեռկադրվում, մեծամեծներին պատիվ չի տալիս եւ ծերերի ալեհրությամ չի մեղմանում։ Ովքեր ողորմություն չեն գործել, այնտեղ էլ ողորմություն, այն ողորմություն չեն գտնում ովքեր առավել սիրեցին արծաթա քան Քրիստոսին եւ զարթարեցին ձիերին ջորիներին ու շներին իսկ աղքատներին անտեսեցին այնտեղ կդատվեն Քրիստոսի կողմից եւ կայրվեն Գեհենի հրոց Եվ միայն արդարները կպսակվեն Աստուծո արքայության մեջ, որին եւ մենք բոլորս արժանանանք Քրիստոսի շնորհներով, որ Օրհնիալ է, Խոր եւ Սուրբ Հոգու հետ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։